Հարգելի լրագրողներ, պարոն Ազիզյանը յուրովի է մեկնաբանում օրենքը, եթե ինքը կփորձի որևէ մեկին այստեղից բերման ենթարկել, կլինի բացառապես անօրինական։ Սիրելի կասակցիներ, փողոցը դուրս չենք գալիս, մենք ունենք պահանջ, իշխանությունները պարտավոր են լսելու մեր պահանջը։ Պարոն Ազիզյան, դուք կարող եք ինձ բերման ենթարկել, որի համար կենթարկվեք պատասխանատվության, ամենայն հարգանքով հայտարարում եմ։ Այսինքն ինչ։ Սիրելի կասակցիներ, այս պահին դուք եք սպառնում բերման ենթարկելու։ Չեմ սպառնում, օրինական ներկայացնում եմ ինչ որ հասանելի է։ Ես էլ ասում եմ, որ դուք անօրինական եք ներկայացնում։ Սադրանքի մի տարեք ժողովրդին, խնդրում եմ, սիրելի կասակցիներ, այս պահին Պռոշյան համայնքը միանում է մեզ, սիրելի կասակցիներ, պռոշյանցիները երթով գալիս են մեր մոտ, հարգելի ոստիկաններ, մի գնացեք, ոչ միջադեպի մի գնացեք։ Դուք անօրինական քայլեր եք անում, եթե Հարգելի ժողովուրդ, Ցների վրա։ Մենք ուժ չենք գործ։ Չէ, ուժ չեն գործադրում։ Ուղղակի խոսում ենք, որ թողեն փակեն։ Որը կլինի անօրինական, որի համար պատասխան է տալու հեստին, սիրելի ոստիկաններ, սադրանքի մի տարեք։ Շապեն բացել ժողովուրդ։ Ինչ եք հրում քաղաքացիներին, հարգելի ոստիկաններ։ Չի դառնա։ Մի բրտենք, այն Կռիվ չի լինի, հանգիստ ախպերս։ Թողեք հանգիստ հասկանալու են։ Ես անցնեմ։